Ծրագրի գլխավոր հովանավոր Vivassel։ Vivassel Roaming ավելի քան 150 երկրներում շուրջ 300 roaming գործընկեր ամբողջ աշխարհում։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ։ Հանրային հեռուստատեսության եթերում մերոնք հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բոլորովին վերջերս Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում տեղի ունեցան սփյուռքի եվրոհայկական ամենամյա խաղերը, եւ մարզական այդ նշանակալի իրադարձությունը ձեզ ներկայացնելու համար Վիեննա էր մեկնել նաեւ մերոնք հաղորդաշարի ստեղծագործական խումբը։ Այս անգամ անհատական եւ թիմային մի քանի մարզաձևերում իրենց ուժերը չափելու համար Ավստրիայի մայրաքաղաք էին ժամանել եվրոպական մի շարք երկրներում բնակվող հայկական համայնքների, ինչպես նաեւ Լիբանանի հավաքականները, շուրջ 650 մարզիկներով։ Վիճակահանությունը, որին մասնակցում էին խաղերի կազմակերպիչներն ու մարզիչները, կայացավ հենց առաջին օրը։ Իսկ հաջորդ օրն առավոտյան Վիեննայի Բրիգիտենաուեր հոլ մարզահամալիրի մեծ դահլիճում սկսվեց եվրոհայկական խաղերի հանդիսավոր բացման արարողությունը։ Թիմերին ներկայացրին ամենափոքրիկ մասնակիցները, որից հետո դահլիճ մտան խաղերին մասնակցող հավաքականները։ Քիչ անց սկսվեցին եվրոհայկական խաղերը, որի ընթացքում մենք պարբերաբար զրուցում էինք կազմակերպիչների ու մասնակիցների հետ։ Ողջույն այստեղ բոլոր ուրեմն Հայաստանի հրադեսիլի դիտողներին, հայ ժողովրդին, հայ կառավարության բոլոր մասնիկներով, բոլորին։ Ողջունի խոսք Սփյուռքահայից, ողջունի խոսք բոլոր մեր այստեղի համայնքի անունից։ Հբարտ եւ ուրախ ենք, որ արիթ ունեցանք այս տարի համաեվրոպական կամ ավելի ճիշտ եվրոհայկական խաղերը կազմակերպելու, հյուրասիրելու Վիեննայի այս գեղեցիկ տեսարժան վայրի մեջ։ Պետք է ասեմ, բավական երկար հոգնութենի հետ մեկ տարի պատրաստությունի հետ մեծ հբարդանք էր մեզի հաջողությամբ պսակել ամբողջ այս ցերնարգը եւ նաեւ մեր երախտագիտության եւ շնորհակալական խոսք ուղղում ենք նաեւ մեր Հայաստանի տեսփանադան աշխատանքները քաղաքի մեջ ընդհանրապես թե ներքին մարզական դարբեր ախոյանական մրցույթներում կմասնակցենք, ունենք ոտնաքնթագի, աղջկաց եւ դողոց բասկետբոլի, սեղանի թենիսի, վոլեյբոլի, ջադրայի եւ բադմինտոնի բարապմունքներ մոտավորապես 120 անդամներով այս փոքր քաղաքի մեջ եւ հբարդ եմ ասելու, որ երկրորդ անգամ լալով անցյալ տարի նաեւ մեր խումբը մասնակից եղավ համահայկական խաղերին 60 հոգինոց ուրեմն բացվիրագությամբ։ Շատ հբարդ եւ ուրախ ենք, որ արիթ ունենք այս ծևով նպաստելու նաև մեր հայկական մշակույթին, մեր հայրենասիրության, մեր հայաբախվանման աշխատանքներում, որովհետև մեր նպատակը այդ է սպորտով միանալ կամ միացնել հայերը, որովհետև սփյուռքահայը ծրված է իր դարբեր գուսակցություններով, իր դարբեր կրոնական հատկություններով, մեր աշխատանքն է այստեղ միասնականություն ստեղծել, բոլոր քաղաքի դարբեր միություններու ներկայացուցիչներ, անդամներ մեզի ներքով աշխատակցին, մեզ հետ աշխատակցին, ուրեմն մեզ համար հբարդանք է հայկական զուտ հայկական մարզական աշխատանքներով բարապել։ Բադիվ ունենք այս տարի խաղերը դեղի ունենալ Վիեննայի մեջ, հարգավասկից առաջ մասնակցել ենք Գերմանիա խաղերուն, Ամստերդամ, Ժենևի խաղերը, համայնքը ավելի շատ մեր կողմեն կսպաղվենք մարզական աշխատանքի, բոլոր երդասարտուիներու հետ, մեզ համար քիչ դուրսի Երևանեն հերու կամ Հայաստանեն հերու դժվար է աշխատանքը դանելը, բայց միշտ կփորձենք հայաբահբանության պատճառով մեր երեխաներուն, մեր երդասարտներուն այս աշխատանքը դանելու ճիշտ ծևի եւ մաքուր եւ հաջող ծևի Վիեննան ունի առողջ համայնք, տարբեր միություններով իրար հետ բավական չափի աշխատանքներ կտանենք, կփորձենք Հայաստանի հետ կապերը միշտ առողջ պահել, շատերուն կամ բոլորին համար կարևոր է, որ քան այստեղ Վիեննա կամ ովքեր մեկ Եվրոպայի քաղաքներն մեկը եւ մեզի համար շատ մեծ ուրախություն է եւ նույնադեն մեծ աշխատանք է, բայց երբ որ տեսնանք բոլոր խումբերը կան եւ
իրենց հաճելի է եւ իրենց ուրախությունը մեզի համար արդեն լրիվ մեր այս աշխատանքներուն հոգնությունը գմորացնեն։ Ազատ ժամանակից աշխատում եմ օգտակար լինել մեր հայ համայնքի հիմնականում մարզական գործերում։ Ավստրիայի հայկական մարզական հանձնախմբի աշխատողներից եմ եւ մենք աշխատում ենք մարզական աշխատանքներով համայնքում ապրող երիտասարդությանը իրար հետ կապել եւ շաբաթվա ընթացքում ունենք մարզաձևերի փորձեր, որտեղ երիտասարդները գալիս են, հանդիպում, իրար հետ մարզվում ենք։ Շատ դժվար է օտար երկրում ապրելով հանդերձ կարողանալ պահպանել մեր հայկական ավանդույթները եւ շունչը, բայց փորձում ենք ամեն ձևով, այսպես ասած, մեր հանդիպումներով, ընկերներով, երիտասարդներով, ինչ որ ձեռնարկների միջոցով եւ այլն կարողանանք այդ կարոտը Հայաստանի, մեր հայրենիքի նկատմամբ ինչ որ մի ձևով մեղմացնել։ Բելգրադ, Սերբիայի Հանրապետություն, հայ համայնքի ակումբ։ Իմ շուրթերից անուն եք ամիշտ հնչում, դու իմ սիրարերին հեքյատ, իմ անուշի միակ։ Համահայկական աշխարհագրական ասոցիացիա, այնտեղ ուր հայերն են։ Ծրագիրն իրականացվել է հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ։ Հայկական բարեգործական ընդհանուր միություն, 100-ամյա ազգանվեր գործունեություն։ Ծրագրի գլխավոր հովանավոր Վիվասել։ Մեր Լիբանանի խումբը գազնված է մի քանի հայտնի լիբանանահայ մարզական խմբերի միությամբ, ունենք մեր մեջ հոմենտմենի, անտրանիգի խմբերի միքստ խմբերը, որ կարողանանք այդ ծևով արդյունքը տալ և հուսանք կարինանք որոշ ծևով արդյունք բերել մեր Լիբանանի կամ բաժակով կամ մեդալներով։ Լալով բարեգործական միության անդամ և ԹԿՄ մշակութային միության անդամ, դակավին գործենք հայրենիք սփյուռք գաբը նախորդ մինչև 10 տարի առաջ ունեինք մեր գաբերը ըլլա նյութական, ըլլա բարոյական նեցուկը գանքնեինք դեպի հայրենիք։ Այսօր համահայկական խաղերը, որ գլինին դարին անգամ Եվրոպայի զանազան երկիրներու մեջ, այն արդյունքն է, որ բոլոր հայ երիտասարդությունը համայն Եվրոպայի և շրջապատի մեջ գմիացնե, զիրար գծանոթացնե և արդյունքը կստանանք, որ բոլորը գրնան գորիզային միասնական ուժերով կարողանան համահայկական հայությունը պահել և գորիզը ցկել, միշտ միտք ունենալով հայության վերելքը և հայապահպանման վերելքը։ Մեր մարզական խումբով արդեն մասնակցել ենք վերջի երկու համահայկական խաղերը Հայաստանում եւ այդ միջոցով աշխատում ենք, որ երիտասարդներին, անոնք որ Հայաստան դեռ չեն ելած,
այդ պատճառով բերենք Հայաստան, ծանոթանան հայրենիքի հետ եւ պատճառ լինի որ չսպասեն որ մինչեւ խաղերն էլի 4 տարի մեկ անգամ եւ ամեն տարի կարողանան մասնակցեն եւ հայրենիք երթան։ Եվ մասնակցում ենք Եվրոպայի մյուս գաղութների հետ, մասնակցություններ ունենք, հանդիպումներ ունենք եւ ինչպես որ տեսնում եք այսօրվա մեր խաղերը լավ առիթ են, որ իրար հետ ծանոթանում ենք եւ մյուս անգամ մենք պետք է երթանք կամ իրար հետ պետք է ավելի շատ հարաբերություններ ունենանք։ Զբաղվում ենք փոքրերի հետ, որովհետեւ փոքրերն են որ պետք է լինեն վաղվա մեր լավ խաղացողները եւ նորեկ խաղացողները եւ աշխատում ենք այսպիսով հայությունը Սփյուռքում ամեն ջանքերով եւ ամեն դժվարություններով կարողանանք պահենք։ Մենք ունեցել ենք Արարատ ֆուտբոլի խումբը եւ մասնակցել ենք ավստրիական լիգի խաղերին մեջ։ Մենք ունենք կոնտակտներ դրսի ուրիշ հայերը, որ Իտալիա, Գերմանիա, Շվեյցարիա են ապրում, համայնքական խաղերին ենք մասնակցում։ Ես աշխատում եմ միավորված ազգերի կազմակերպությունում, որ այդ գրասենյակը, որ ստեղ ունի, աշխատում է նարկոտիկի հարցերի մասին։ Հիմա արդեն մեր ծրագիրը մեկ քիչ փոխվել է, որտեղ որ շատացել ենք ավելի, հայերը այստեղ շատանում են, նոր երիտասարդներ են գալի, նոր երեխաները, որ 25 տարի առաջ եկել են այստեղ, հիմա մեծացել են, ավելի մեր ձեռքը բաց է, որ ավելի կարողանանք գործեր տանել տարբեր մասնաճյուղների մեջ։ Չեխիան այն պետություններից է, որ չի ունեցել հայկական համայնք, ստեղծվել է հայությունը 93 թվականից եւ այս մի տարի առաջ է որ սկսվել է նորաստեղծ հայկական համայնք ու ինչ որ մի բան սկսել է անել, բայց հույսով ենք որ այս մի տարվա աշխատանքները քիչ չեն, ասեմ եւ հիշեցնեմ այն որ շատ մեծ ջանքեր է արել Հայր Բարսեղը, որով ուղարկված է մեր մոտ ներկայանալու որպես եկեղեցու հոգևոր հովիվ եւ շատ մեծ աշխատանքներ է արել, շատ մեծ ջանքեր է արել, որպեսզի հավաքի եւ ստեղծի այդ ամեն ինչը, ինչ որ հիմա ունենք։ Մի տարի առաջ հաջողվեց Բրնոյում ստեղծել հայկական եկեղեցի, որին մենք մասնակցում ենք հավաքներին հայկական եկեղեցում ամիսը մեկ անգամ։ Նույնպես հաջողվեց մեզ ստեղծել Բրնոյում շաբաթօրյա դպրոց, որ հաճախում ենք շաբաթը մի անգամ, երեխեքը 35-ից 40 աշակերտներով մասնակցում են այդ դպրոցին, շատ ուրախ են այդ մասնակցությանը։ Առաջ անգամ ենք այս կազմակերպության մասնակցում այս մասշտաբին ու շատ ուրախ ենք այս մասշտաբի մասնակցության համար, որովհետև շատ մեծ բան է տալիս մեր հայ երիտասարդներին։ Մենք ընկել ենք ընդամենը 10 երիտասարդներով ստեղ մասնակցելու ու տենում ենք շուրջ բոլորը հայ 650 մասնակից։ Շատ ուրախ ենք, շատ լավ է ու շատ ուրախ կլինենք, որ այսպիսի կազմակերպություններ շատ լինի։ Լուգանը միշտ կմասնակցի բարեգործանագանի կամ հմենտմենի հայկական խայրուն գամ Հայաստան, գամ Եվրոպայի ամեն կողմերը։ Միշտ ներկա գտնված ենք եւ ասկե դոյալ մենք իբր քաղուտքը եւ ինձ երեք հայրույն երիտասարդները ընդհանրապես հայերեն գոսին դպրոց չունին, բայց հայերեն խոսակցությունը ընտանեկան կողմեն է մայրիկներով եւ հայրիկներով, այսպեսով գրեթե լրիվ երիտասարդությունը հայերեն գոսի։ Մենք սասունեն ենք ու ջան քյուղը եթե գիտեք ամենը սասունցիեն մեր ընտանիքները հոն գաբրին չարտեն էդո հոն սկսազեն եւ ամենուն բարև ուդամ Քիշնև, Մոլդովայի Հանրապետություն, հայկական համայնքի գրասենյակ, Համայնքական աշխարհագրական ասոցիացիա, այնտեղ ուր հայերն են։ Ծրագրի գլխավոր հովանավոր Vivassel, ձեր ընտրանքը։ Vivassel, ձեր բյուջեային օպերատորը Հայաստանում։ Հիմնական աշխատանքներու ուրեմն խորհրդանիշը ընդհանրապես այդ է որ պատրաստել մեր սփյուռքահայ երիտասարդությունը
օգտակար լինելու հայրենիքի պետքերին։ Մենք իբրև սփյուռքահայեր, որոնք անցուցած ենք շատ դժվար ժամանակներ, մեր բարդականությունն է նեցուկ կանգնել մեր հայրենիքին, մեր բոլոր հայրենի կառավարություններուն, կարևոր չէ ինչ քույնը լան, որ գոմեն կան, այս է մեր բարդականությունը իբրև սփյուռքահայեր, անշուշտ հարցումներ իրավունք ունենք հարցնելու, բայց մեր հիմնական նպատակը մեր հայ ազգը, մեր մնացած Հայաստանը եւ Արցախը բահելն է, մեր ցևով, մեր լուման փերել է, որևէ մեկը մեզանից շատ քիչեր են, որ պիտի երթան հիմնվեն Հայաստան կամ ապրեն այդտեղ։ Ուրեմն մեր բարդականությունը, մեր սփյուռքահայ դարերը պատրաստել այդպես ուժեղ ցևով, որ իրենք այստեղ են կարողանան իրենց լուման փերել հայաբահբանման, մեր հայ ժողովրդի բահբանման եւ մեր հայ մշակույթի բահբանման։ Մենք փորձում ենք մարզանքի միջոցով այդ ամենը անել։ Եվ մեր սրբազան բարդականությունն է մեր հայաստանյաց առաքելական եկեղեցին մեր բոլոր հատկությունները պահպանել եւ պահել։ Այստեղեն ուրեմն նաեւ թույլ տվեք ինձ սրտախին խոսք ուղղել եւ շնորհավորել եւ հաջողության մաղթանք ուղղել բոլոր մեր հայրենի մարզիկներին, եղբայր մարզիկներին, դարբեր որոնց ամբողջ հաջողությունները մենք օր հետապնդում ենք, հետևում ենք եւ ամեն մեկ հաջողություն իրենց համար մեր մարզիկներն այստեղ ավելի ուժ է տալիս իրենց նմանը լինելու։ Մենք չենք հասնելու իրանց, բայց մենք փորձում ենք իրանց լինելու։ Ուժ կարողություն եւ քաջառողջություն ենք մաղթում բոլոր մեր հայ մարզիկներին եւ աբակա սերունդներին։ Փակման հանդիսավոր արարողությունը տեղի ունեցավ խաղերի 3-րդ օրը, բայց մինչ այդ հրավիրված պատվավոր հյուրերը առավել աչքի ընկած մարզիկներին հանձնեցին պարգևներ, որոնք այս անգամ ամենաշատը բաժին հասան Լիբանանի հավաքականին։ Ավարտվեցին 2008 թվականի եվրոհայկական խաղերը, մարզական խաղեր, որտեղ կարևորը սակայն հաղթելն ու պարտվելը չէ։ Սա աշխարհի տարբեր երկրներում ապրող հայերի համար նախ եւ առաջ միմյանց հանդիպելու առիթ է, եւ այդ հանդիպման ուրախությունն ակնհայտորեն երևում էր խաղադաշտում, տրիբունաներում եւ ամենուր, որտեղ հավաքվում էին մեր հայրենակիցները։ 1-2 օրից նրանք հրաժեշտ կտան միմյանց եւ Ավստրիային, հաջորդ տարի մի որևէ այլ հայկական գաղթօջախում հանդիպելու ակնկալիքով։ Այսքան ծանոթ, այսքան հեռու եւ այսքան մոտ, այսքան ուրիշ, բայց հարազատ միշտ մոռանում եմ քեզ հետ կարո դու վիշտ